Բարև բոլորին, բարի գալուս Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Shadow of the Tomb Raider խաղի անցումը։ Նախորդ մասում, ինչպես հիշում եք, Սերեբրենի լարեց քթանք, մեր ընկերը գողացավ, փախավ, որտեվ մեզ բռնել էին։ Հիմա փորձում ենք մոտենանք իրան, ուստեղ ոստենում եք լուրջ կռիվա սպասում մեզ։ Հեն մարդիկով նոր են, իմ ալիքում ասեմ, որ իմ տեսահոլովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ և կիրակի օրերին նույնպես, այնպես որ բաժանորդագրվում եք, կիսվում եք ընկերների հետ ու բնականաբար ամեն օր 20:00 նոր տեսահոլովակը արգելիներս։ Ես ոնց հասկանում եմ, ես դեղիններին կարում ես տանես, ոչ մեկ չի տենում։ Չէ, նայող չկա էլի իրանց վրա, այդ բանը երևի։ Ասա նրանց հատ-հատ կուտ ենք էդ հեջ։ Որ փորձում եք մի քիչ ոչ մանկական, օփ, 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 ոչ մանկական կոմենտներ գրել, դեղնի լուստա։ Ու շատացան ժողովուրդ, ասի թեմը մեկը մյուսին հետևում է, ասի լուրջ թեմը է։ Он не болтается без дела. Թռնենք, դա տարբերակ չկա, ընդ է։ Ինչ էի ասում, կոմենտները ոչ մի աշխատում եք ավելի լուրջ մեծը հասակ կոմենտներ գրեք, կամ էլ ընդհանրապես մի գրեք։ Լայք, դիզլայքն էլ դեպենականա դուք եք որոշողը։ Ապես սրանք։ Давай поменяемся. Не против, если я прикрою выход? Нет, конечно. Лучше ты моя. Такое чувство, будто на нас надвигается что-то плохое. Сигеч, дэгин, чогэлэ картэн, али дэгиннэрин кара спанэс, карми нишанакма спанэлус дран. Ничего, лучше проблема арачанан. Господи Боже. Ара ты сран чэс кара спанэс. Не то вор карна спанэй. Այս սրա վրա չգիտեմ գլուշից էլ դրածա թե չէ մի։ Յանը չթող անք է թանք ժողովուրդ, այսը պետք ա։ Անց անք վսյո դրանց։ Ոպ, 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 ինչ անենք դրան։ Դրան միձև պետք է սատկասներ, ժողովուրդ։ Որ հելնենք, վազենք, վրեն կլնի։ Հա, կլնի։ Սի արդեն մեր ճամփով կարանք էթանք։ Այն նրանք մտացում են ես ընդ եմ էլը։ Սպայլելում է, էլի պայտակ կախում է ինչ-որ խաղը։ Ոյ, սրանք ավելի լուրջ դեմքեր էին, այ եկան։ Որ, այսի բանով ա, տես ծեպլավիզորով ա։ Արդ տեսել են ինձ։ Հոպ, բրա անգիստ։ Ու
Ուշ տղեք են սրանք։ Ոպ պարգ ես։ Դե արիշ տե արա, եկե կստե ինչ։ Սած ես պետք։ Կենթանը մնացի դա։ Բայ թեք սաղը տարակ եք գնացեք։ Սա գալու եք, հա։ Գլխին խպելու օգուտա, բայց ոնց իավի արտալյոց է։ Հատի պասրիր վերտալյոտ մտնես ուստա։ Հա, ոնց կամ։ Չջոգի։ Ուստա չեմ կարում անստեմ ստե։ Սենց, հա։ Հա, բայ, բաց։ Բաց։ Յանի խին ես չթրավանստեր, պարտադիր սենց դետայն, որ եսա մի բան լնի, հա։ Ոպա, եգրա շար։ Բրնի, նարա յու անիմ։ Յոնա, ադդայ իմնել արես, տշին կծի նախպեր, լարեցը տարան, գիժալը մոտներ, նա ես գիժալը կլուչնյա են իրանց։ Լարեցը մոտներ է։ Կեղտոտ։ Իոնա։ Դրիցունը լավ չի։ Գատով։ Ո, դա։ Բարյադակ, իասամ։ Դա շին վերտալյոտիս հծին խեղշտղուն, ա։ Я о чем-то только думал. А у тебя получилось бы. Вертолета лавичаком чешь. Надо их догнать. Давай. Да, мы сами. Кнацинг, мен кнацинг, вертолет это бицески, а дом просто вертолет из шепартеля, не ли? Жварт, я говорю, нормал халадни. Орас. Орак, ясися. Ես ես չիշտ չկա ախար։ Ոպա, սկուշ, սկուշ։ Որա բայտ հավսախ տարակ ավես ինչ հատում արա։ Ուվ, բրնվի հետ։ Չեմ էլ ուզում հետ նայմ, չնայս չեմ էլ կարաբ այս դեմ։ Դավայ։ Այդ ա մեր շանսը։ Հել։ Արակ։ Ոպ, դավայ։ Ոպ։ Ահ, լավ, դի աշտրնեի, չէ ասրի։ Նենակ չասս նորից ենք, վազում լրի։ Թե։ Պետք ինգ արարա։ Չջոգի։ Ապտի թրնեինք ստեմ։ Հավայ։ Հետո։ Աղպեր կծիլ եմ լավ եվ կծիմ, որ կաղվեր չկաղվավ։ Արես վասքերը ոնց չսիրի ես։ Արախի, արա, ծավը տանեմ, ախր, ոնց որ չուղությունը չկարնաս փոխես, դեմից հա ուրեմ պետք փոխած իշնել։ Ահա, դավայ, ահա, վատ չի, դավա, ու, լարջկա ես ինչ ես անում դու։ Ա,
Oro, arate k'tarav, sghmim ch'tarav. Inchvor yerevi otkliki motkliki moment da. Pa, pdijo. Ora kheli stegits ara. Avli minadu ek anmara. Chi chi chi. Aha. Ach, ach, che. Arate ich. Արդես վազքերը չսիրեց սիրա մեջը։ Ահա, ահա, վաճի։ Այդ ոչինչ, մի թեթև ակարդը։ Արա լավ էլի սխմին թռավ, բայց քիչ։ Հանգիստ, հանգիստ։ Թուլանում ենք։ Չկան կարած դու մեզի տանջոս, լարը չկա։ Արա դա լավելի, լավելի, ներվայնացա արդեն։ Քախի։ Ահա։ Արա դա թր շուտրա։ Լավ, լավ, ոչինչ, ոչինչ, ժողովրդներով ինչ անենք, սենց էլ ալը։ Ով ասում, որ ասի մի անգամից անցնել ալը։ Ինչ էլ պատիներ, բա։ Շուկո։ Բայց հասնում եի տեղ։ Օրը լավ էլի նորից տեղից։ Այսի մի անգամից անցնում եք, նայեք։ Շկախվել, եսիմ ինչ լնել չկա։ Всё։ Սխմի մախտեր։ Նատուրը թե չսխմեցի։ Չթրավ։ Ոտոր բավ ես աղջիկը ստեղից սղալով։ Դավայ, դավայ, դավայ։ Ոպա։ Ստեղ ուշադիր։ Ադե արի ջոգի որ դեպ։ Ահա։ Էտո։ Թորիա։ Ուշ պապիտ կարա, սախ քաղաքը թափավ։ Այ քեզ բան, ես էլ երկրաշար։ Ցունամի տեսանք։ Փոթորիկ տեսանք, համ էլ երկրաշար, հա։ Սաղ մեղավոր են կինժալը վերցնելներ։ Կթելեք մեզ գոնը, հա։ Մտած ինչ ենք անել լարջկը։ Далеко еще? До Пайтити. Пайтити, а? Почти прибыли. Прости, что ларец увели. Душка рыба, бать, мы спасем, а? Это... Все Домингеса-то. Тринити. Всю мою жизнь, с самого детства, все беды от них. Սմասախտրինիցին ամե աղավոր։ Ու մինյա մագլա բտ սիմիա։ Հոքր ասակ, ինը տարեկանում հետ դամինգեսը հորը սպանել էր էլի։ Մի նայդյոմ լարեց, է աստանովիմ դամինգեսը։ Արջկը կտնենք լարեցը։
Проблемчика. Я стегу капер. Այսել մեր նոր ընտիր առաջնորդը։ Լարա! Դե, դիվարեց։ Օն ու ամարու։ Սմերտ սոնցը վսյո բլիժի բլիժը։ Մի վերնյոմ եվո, դե զվերշենի ռիտուալը։ Այտա բուդի տրուդնը։ Պրիդյոցը պամինյայտ պլան։ Ինչ պլան ասալա։ Պտգտովսի կակ սլեդույ։ Մի ռազվեդույմ ու սիբերյոմ բայցով։ Սպասիբա։ Подготовка к Аленкин Чайры Ахперчан. Я останусь тут и помогу учу. Если понадоблюсь, зови. Хорошо. Ара мят карак, тувек. Инча ты. А, че ли, мят карак, карак. Причины, а я торчу здесь. Лагерь чекара, раз ты. Стоим это лагерь, Патильнер. Այսա կխոսանք ձեր էտը լամպերը։ Ուրեմ։ Ուս ինչա։ Բոլնայց էին։ Ասենք եսի որ դնենք։ Այսի մեր ձերնը։ Ուս հետ համատած մեր ձերնը ավելի լավնը։ Արշկա։ Ինչերը։ Չէ ամենա լավնա ձերներս։ Իշտ այսի առել ենք, բայս դե։ Հոլու բայց սրա վրա ուլու չենի այլ կա, է։ Հոլու բայց եսի կել եք վեկալ ենք, թե ունենք ենք։ Այսի որտև բանա էլ են։ Ուսասի նմանա։ Այսի պեսամբ մոշնի ա կրակը։ Պադրոնները շատ ա համել։ Երկու պադրոն չեմ բանի նման էլի։ Այսի նորմալ ա, վսյո։ Իմիկվա նետ, ուս իմ նետը չի արա։ Այլ իմ նետն այն ծերինս։ Վսյո, սա հարցերը լիցված ա։ Պիստալետներից ու ամենա լավը ձերս ա։ Թյունինգ էլ չի լնում։ Շորեղենից իշկա։ Սո պրինցիպի։ Նավիքները։ Ութատարա։ Այսի հեջ, այսի ինչ էր, դավ է։ Սիգնալնի պատրոն է, պիստալետի համար։ Արա ոչ մի հետաքրքիր բան։ Լավ ես իմացա ինչա, այդև եկալ ենք։ Իրեք աչոք։ Հանկապ բաներ ենք է։ Այսի դուր լավ։ Սյո չէ պրինցիպի։ Ինչ է նավիկ ծստալ է։ Այսի։ Ու պրինցիպի սյո։
կարանք ինչ-որ միտեղ բաներն էինք, չէ՞ տեսե։ Կարանք հետ վերադառնանք, փորձենք։ Հա, տեսեք օրնակ ստեղ։ Լախի չի թողում։ Տանիկ վիժվանյա։ Չէ, քելեք եթանք մի անգամ իսկ կռվենք Էսյանը անչ են գնենք է։ Պատրաստ ենք։ Կարանք մի երկու հատ բան էլ մտնենք, բայց պես չի։ Տոչ պոստի հրազգավոր ասեիշն իսրի վերեղ խոտ բուծիտն է դստում ին դոկանցա կամպայնի։ Սսը կուկուլկանում։ Ասմա պատրաստ ես կուկուլկանի հետ կռվես։ Չէ, էլ ամպերի լավ։ Ամպերի ասեմ։ Արիաս։ Տեստեղ բաները տենում ենք։ Ես ինչ էր։ Հիչից ասում ես ինչ աղբեր։ Ավ, գնացինք ստե։ Հետո կտեղափոխվենք ստե ժողովուրդ, այսա կտենակ գնացինք ստե։ Մի պոլնի էպիկի ռովկա ենք, նախ։ Ու բաները չեմ ուզում անեմ, դա ապանից ինի տուվտազ ադանյաները, հիմա կենտրոնանանք հետ բաների վրա, էլի, գրաբնիցաները։ Նրանք քանի հատ կհանդիպի դրանք կանենք, տոչկնի վազվրատը նշանակում է, որ վերջն է, էլի, հետեից հետո մինչև կուկուլկանի հետ պետք կռվենք, կուկուլկանն էլ այդ գյադեն է, էլի, դառնալու ոնց որ։ Ահա, գրաբնիցը։ Ոս հեղացը գյաժը կարելի ավակել։ Ոս խա ես սենց։ Այդ տիպի, նավ էտ հեջ։ Այս ուր է, որ ընգի արա։ Տակսի ինչա որ։ Դա պրթեց էտ ստեգայ։ Բայց չեմ ջոգում դար շուրտ դետա։ Ատի տեսել էի։ Փորձենք բոլոր գրաբնիցաները գնանք ժողովուրդ։ Հալ գնացինք։ Որ դու հետ գրաբնիցա, որ ես չեմ կարը մտե հասնեմ արա։ Ներքև է չպտի լնի, ախր վերև պտի լնի։ Չէ աղբեր ես սխալ ենք մենք էթում։ Հելը հել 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 ասեմ լարջկը։ Ոնց կլնի արա։ Դա տեղ չկա են կոմետ հալու։ Այս իշտ տեղա ուր է տանում։ Դուրսն ա ոնց որ ուտենց հասկացա։
Առաջը գնացինք, ասանք ես իմ որ Առաջը է դու ներքևնա, բայց որը դե արա Հալը դրան պետք է ասնել է Լավ, եթե կջոգենք, չենք կարում ոչ ինչ Հետանք մեր գործերով Որոստը Վապշը չեմ իշում, աբեց եկել եմ ստե Այն կոմ, բայց չյոգ են կոմ, ոնց կարել էր էթալ Հրնենք կախվենք լեղ Այն պատ յոգի լավ, լեմ մի վերկ են Սեղեց որ այս ենց Պորձենք թրնելու Կախվել կլնի, հա? Չէ, չէ, հետքոմ պետ չեր, ուստա այդ հայրե ենքոմ էր պետ Համենակ ետ կոմ ես հետում Հալես ստակից եմ է եկ է հել եստե Հրա համարը լիմի հետ չեմ կարում էթ համ Նույնտեղ եկանք Այդ վապշե մեզ ձեր չտալ ենքոմ տեղ չկա Չէ դի սկզբից ուրեմ տիանսն է, բայց ատե ոնց եմ եկ ես ինձ է տայտաքրքիր Հառա բայց ջոգիմ լավ, ջոգիմ Ավերույմ սխալ ուղությամբ ենք ետրում այախ բեր Այսա տես հետ գրավնիցա ոնց ենք գտնում Նայ Նստե ասեմ էլ լարա Իստրի պիրի միշենի է Այս մեկի վրա Այս տեղից կարնալու ենք ենք նայք Ուտեմ ներքև նախբեր, ես էլ ա ներքև ըլնելու Սիրուն ես ակիշտենք ներքև էտ լագերը կտենանք ու կմտնենք Բայց ես բաները կարել է, չէ ընթացքից հավաքել ես, ինչ էր ունենք Ալավ չէ ես իհիշեց ես տեղը Եկանք իչանք Ասեց ես ինկերի մայաների պահերը չի Ստեղ ես թ Սայշին էտ խոսքը չի Բացելը տելանք ետ իմ շայտ ենց բացելը Ստե տարածքը մուրիշ ոչ մի բայն չկա Այն էլ էր լավ բան Եաշիկ բաց դավայ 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 դավայ
Պատրաստ, նախա պատրաստ մենք, ժողովուրդ։ Նա չնչի։ Հա, դե Սակրովիշը գլուբին կա։ Դրանք սաղտի գտնենք։ Դա բայց է։ Ուս արա պիրանյան էր աղբեր ճան։ Սակրովիշը գլուբին, ես էլ բաց։ Ինգատ ա, ինգատն է գտնենք, աչք ու նավիկայ է տալի։ Ուստը դաժը ոսկի մոսկի էլ կա։ Գզին, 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 թրրի։ Բուժվել չկա դրան տենց։ Ոշի բան չես կարում անես պիրանյաների դեմ։ Նա, ուրեմ էթ մենք մեր հիմնական նպատակին։ Ստեղ արանք մի տեղ ես վերևից վիզոյի դրի իշնեի ստեղ, բայց ես չէ էլ կարա իշնեի։ Ոչ են չիլը ասակ պարզանք տոշնի որ տեղ։ Սա ամեն այն դպս չիշտ է։ Ահա։ Այսի հեջ անցանք։ Այստեղ արանքով սաղ տեղիրով անցել ենք։ Այն դե մարդ էր կախացեք իշեք։ Ասենք իմ աստը, այնքո մետալնա, կչել լարջկը։ Վերև չի պետք այս տեղա պետք, պտի որ ստեղար են կրնի։ Դի գրաբդինցաները կայվը անցնել է լուրջ, բայց տեն կենթաններից էր, յադմ գրաբնիցը Սիսպիտանյամի, հա։ Ենթադրմը մեզ կոմով պտետամ, որ ահաստեմ գրաբնիցը։ Իսկ չերի տակով, այստեղ աստատ չենք եկե, դուս ենք գալի պրամոտ է, ու չենք ուզում չնչենք նա, կերիք ծն իմ կարծքով, ինչ, ուսմար ադում գրավնիցա ուշ, չջոգի, այսա, գրավնիցա մտանք արդել, Սնակ կարակորի պրինցիպիկ շահանակի, ու ես կենթաններից կուշեն, մուր են աղբեր, մուր են ա, դավայ, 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 սատկացրա դրանից, թրի ուր, շնչի միած, շնչի, շնչի եսակ շահանակ ենք եթալը, Հայ հետ ենքոմ, ենքոմ ապետք է թալ, առը դեսի ոնց բաստող եմ ասա, ուսով եմ մուրենան վրա չիտա, գնացինք, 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 ինչի դը բայս չջոգի որ դեպ դետամ ժողորդ, հանդեց ստալի եթե
Ախկներեք, մի ամիտ եկը պավ։ Արե, ես ընդեղից եմ եկ, այս կոմբը դետա։ Այսա, որտեղ որ ինձ պետք էր։ Այս էլ մեր գրաբնիցան, այ՞, երևի։ Բասրանք ոնց չուսում դասին ես։ Ե՞, քերի դրանք։ Ստո ոչ մի տեղ չկար է թալը։ Նույն ես թե։ Ա, այս ա, այս թե էլ տեղ չկար։ Ով կբացատրի ես ուրը։ Տակերով էլ տեղ չեմ տերնում է թալում։ Այս էլ վեկալ թաշկը շտերնա։ Այստե առանք կա է ինչ-որ։ Որսավ չեմ լյոգում ուրեմ ընգել։ Հալար, հաբեց ուր եմ ես հետում, չեմ նյոգում, ասեք հելանք լավ, լետ ենանք ուրա տանում ճամպել, ասա միտեք տան էլի, Հաբնից ատանի, ոչ թե չգիտեմ ուշ։ Այդ աշկիս, հա։ Բասվի լագեր, այդ նշանակում արդեն մենք գրաբնիցային մոտիկ ենք։ Արդեն իմնականում այդ գրաբնիցաներից առաջ բասվի լագեր ալնում, որ Սոր պետք եղա ճամանակը տեից սկսես։ Ստեղ մեզ հետաքրքիր բաներ ասպասվում ժողովուրդ։ Դուտ ռզվերնուլս գրնդիոզնայ բիտվա։ Կրի մրի վայել ես տե։ Որ ես ուշկո, մուշկով ես ինչա։ Ավ։ Надо пробраться за преграду. Надо пробраться за преграду. Лав ես ասում. Ո՞ մեջն է վառելիքը. Չէ։ Надо пробраться за преграду. Ա, այն կոմ պետք է անցնենք։ Գիտեմ։ Бойц. Как будто она нужна, чтобы не выпускать людей отсюда. Надо пробраться за преграду. Спасибо. Эара, если я не скарай бертей. Если я не знаю, что карается драмар. Че бертей, если я смек, к бертей к банкане. К канди эти. Давай, давай, давай. Гагам. Գնացինք, ու քուարա, այ քեզ բան, որը նավստե ինչ գործ ունի իրոքի ծարա, անգեր չա։
Կասկածելի ձայներ ենք լսում։ Արա լուս վարը մի աղջիկ։ Ոչ բան չկա ստեղ։ Տեսա լավ որտեղով պետք է տամ։ Ասենց ջոգեցի տալկնից էլ հետա լավ էլ տալկնի տարինքը որ կարնանք այստեղ ելնենք գնում ենք բայց չգիտենք ուր դավայ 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 լարջկա էլանք լավ Այս էլ պտի պլենք մի ձև Ավ, այս է կա ասկանանք Դոշտի վրենենք, չէ կախը Она месте, бац. Может, это путь внутрь? Вот, мидзов поти к дырви. Мне надо на нос. Нос, а гитем, вот тебе надо на нос. А скушать он лав банал, ларочка же. Мне надо на нос. Хопите. Չէ, խի բայց Խի չէ որ Մնի է նադը նա նոս Դերի կասես, նոսը են կոմնա չէ երևի Դու խանակ թարնենք ջուրը, լավ ալա Մնի է նադը նա նոս Մե ատել, ասա դու անընթատ ասա այդի որ ձիբե նադը նա նոս Ասենց կբաց ես եսի բաց, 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 բաց խեղթ բավարա շուտարա, շուտարա, շուտարա ահա ձիբե նադը նա նոս, ասա մյատել до ящика. Ящик я сузум. Стыкарна кирар танк. А, сянец. Черт, не двигается. Нужно добраться до ящика. Нужно добраться до ящика. Ой, я кап. Рай маста. Надо освободить стрелу. Освободить лаве сасум, бац. Вонце спадки растем эти. Вонц. Оческом, оченком. А ты не забуди бацанки. Нужно добраться до ящика. А ящика аск цанк. Стрелян. Нужно добраться до ящика. Але синча че маска. Ага, и сра цейрица, и сен цейрива. Ара че... Ай, си сра амареш. Эл, эл, эл. Ай, са стерицка астенкет. Стрелан.
կբացենք։ Նա ասվաբադից տրիլու։ Ահա, գիտենք, լարաշկա, գիտենք։ Երիկա ասես։ Ուակ, ուստից ընդե արա։ Մոլոդ է ծաղջիք։ Նա ասվաբադից տրիլու։ Ասս տրիլը նա բացենք։ Давай, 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 давай. Еще слишком далеко, не дотянусь. Ой, что где муромелюм бацельник? Ասում էլ սրանից վատելուր։ Նադը պվերնուծ տրիլու։ Վելխի էլ ստե հելանք։ Ես խելագար արա այս աղջիկը։ Հողոստի թրնենք։ Նադը պվերնուծ տրիլու։ Արան չի մար հելար դու ստեղ չի։ Ալավ ջոգի խելար։ Ջոգի խի։ Այս կմ է թալում ար հորդև, են բաղ չեին կարա թրնենք դե։ Ոպա, հելար։ Նադը պվերնուծ տրիլու։ Կիդեմ։ Ասի սենց։ Ասենց։ Ահա, այսա, կոստրել ենք, կվորսնենք։ Նադը պվերնուծ տրիլու։ Հա, գիտեմ։ Համպերի։ Չէ, ակարակ, ակարակ, այս աշիկն ապետ։ Теперь я могу добраться до ящика. Ну, ещё более сарески. Хасар бесте. Теперь я могу добраться, а? Чем и че? Теперь я могу добраться до ящика. Да, верштер. Ну и че она пара? Кинги мят мэри. Տենամ ես քո մեռնելը բրցնում։ Ահա, ասկցա, ամպերի պտի է, կարնանք էտ մանտեր ստրիլայի վրա թրնենք, թե չէ։ Չուշտ եմ չէ, դեմ ժողորդ։ Теперь я могу добраться до ящика. Ара, он цур схалем эту, видек, бац. Не тони расму, вор схалес анум. Стицен, да? Весим. Ара, схалес анум. Ой. Че, си схален, калам, бас, ляв. Դզիք ես, ստեղով վարա պտի հելն էի։ Հելավ, հերևներով, բանով, ամի ասանք աշիք լավ։ Նադը պապաստ նը պլաշյատքու բիզայն մաչտը։ Բիզայն մաչտեն, առայ կողքը, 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 Այսա ուր պտի հելնենք, բայց լավ, այսա, այսա,
бартен, им штучно чищно. Надо попасть на площадку без аньмачты. Ага, эса мира, беса касник. Не дурази. Телька, пати кадрень, ахпер. Урен. Хиара. Надо попасть на площадку без аньмачты. Надо попасть на площадку без аньмачты. Он все равно мастер Ворнер. А он и мастер. Возьмем верев на петке. Ես քիչ է ձգեց, որ ես անգամ ստեից։ Ահա։ Բիզայն մաչտա։ Ես ակո բիզայն մաչտեն։ Վերև, հել, բրնվի, բրնվի դու մենակ։ Որիշ ձեներա գալի ես չեմ ասկել։ Надо попасть на площадку без аньмачты. Попасть зарыл, Гелинч. А если Торгоменг ищет ма. Осталось узнать, что хранил капитан. А если Киманак, а если Хписте. Надо попасть в каюту. Ну, каюта сенсен, мотнем. Записка капитана. О, эс. Кани, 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 воскинера. Воскинера петка канан. Я. Синич фур. Лав бана талумес. Сактенанг. Дыхание крокодила Ирку. А, в общем, чери так. Выход должен быть за храмом. Այս ես այրեմ ինչը արդեն կտել հենց վիխըտ կրնի։ Այս ուր ենք արա։ Թրիչ ենք կարոմ, որը տել։ Վիխըտ դոլժն բիտ զա խրամը։ Ստեղ էլ է աղպեր։ Храм, че еси? А, точно, лето мэнк. Сэль мэр вихэ дах бэрчэн. Այսը ստե, ահա, այսը ծուսկ տա մենք ինչ ենք ձերկ բերը, այսիա, ու լտենանք միատ էլ բայթ է գրաբնից այդ տեղ գիտեմ, այս մեկը տես, հա, ուրիշ գրաբնից այդ որդ, այս են ամենա առաջ գրաբնից անա, այնի չէ, սխալ եմ, միատ էլ կայնի, սենց Սենց որ նայմ եմ բրները չի երևում, այդի գրաբնից է, թե չէ։ Գրաբնիցը։ Այս որ դից եմ սկսե իմ ճանապարը։ Այնիկը պետ չէ
ЛСД. Սկզբում, ամենասկզբում մատ գրաբնիցակարը այդի արել ենք. Այնեք պետ չէ դի հեջ, ընց մեծ օգուտ էլ չկա դա այնեքից. Այնեք գրաբնիցը. Բազվիլ, ա, լավ, պետի նստայինք մոտը, ու իմ կարծքը պետի վերջինն ա, եկեք գնանք ետը լանենք. Սենց որ նայեմ եմ, ուրիշ ոչ մի տեղ գրաբնիցը չկայլ, միակը եսի է. Այստեղ եսա կհելն ենք, միատ էլ տարգվեցի հետք խոսանք աղբերջը. Դենանք կաղղա հետաքրքիր բան ունենա ծախու, այդ էլ առնենք, որ բողնի եկիպիրով կարլենք էլի։ Վեցատ տոլի յոթատ կթելենք, ոնց որ եսի վերջիննա, գրաբնիցաները։ Նիքիչ ես մասը երկար մարդեն, բայց ոչ ինչ ուղորդ։ Ուզում եմ, որ հաջորդ մասում մի անգամից այդ ամենավերջի կռիվն է, ոնց հասկացա, ասեց տոչկա նև ազվրատա, այսինքն դրանից հետո արդեն պիտի գնաս Կուկուլկանի հետ կռվելու, էլ ես կումինքում չես կարա, ստեղ արանք մի տեղ մի ուպը ացեղ էր ստեղ ճիշտ է հիշում եմ, ծախ ու ինչ ունես, այստեղ մի տեղ էր, այսա, ացրա մոտից եկա բաման եմ արը, պիստալետ, պիստալետ ես ինչա, այլ չենք ուզում, դա այդ վազմոշնեց իսկ կատովից բոլշը բրի պասար, այ, ես ծախելու բան չունեմ կեզ, ես ինչա, Զալատի սլիտքի, մի անշանակ, նևրիտ, այս հրանք թո մնա, հերիկա, գրաբնիցը, գրաբնիցը, այդ կամ իրա, արել ես ծեխարը, նստենք եսա ծուսկտա, ամեն ինչ ունենք աղբեր, որ կարանք ինչ ուզենք տանենք, բերենք եսի շատ էլի քանակով, գծ է վաշը գրաբնիցը, խոզուկներ, այսի հեջ անցանք, ոտիս դիսարա, ինչ արա, պաստի ասանք, որա սիրտը տենում ես, ա, գնացինք, այստե չեի կարը մտնեն, որդև ասում էր,
Այսինչ չես կարում անաս Այնքո մինչ ավր Եսի մինչ ա Ես ինչ ա Որտև հատուկ բան չունեի էլի Եկիպիրովկա ստեղ մտնել Ոնց էլ մի վարկյան Այսի մենակ սրա համար էր Այսկեն գրաբնից այն վաղթ կարայի մտնեի է Արա լավ չեք դու Բայց ստեղով է բայց Մի վարկյան Ոպ, ոպ, արա, չէ, լավ չէ, ոգի արա, ուրս սարը Այս տեմից ենք, կարայինք մտնենք, չենք մտե Աստը սպիտակով գծած էր Մերքև Ահա Ինչի լլա առաջկա, ինչի արա, լավ էլ, եսի այսքն են վաղթել, եկի ասել եմ ստե բես չեմ մտե Բայց կարայի մտնեի Ոչ ինչ Ստեղա ձեր գրաբնության ուստեք Ոպա հրան գնում է է Գրաբնիցը իսվիտանի Ոտ հասկանոնք է սամուտքը Չորդ մորդ չկա արխայն լավ Հանդե կենթանի մենթանի ավորում աղբերան շող կտեսա Բայց ինչ կենթանի ա, նրանցից հատ են աս Վայրիններից Որա կուլա, անգստացա, լա ասեմ Սո Ինչ ես տարս մոտը սա կարևորը Մտաց մելի բան չունենք Մտի Ստենը պորիստի է Չրիզ նիխ սաչիցը նևթի Նևթի արա Նավթոտա այս տեղ ասմա Կել դե լավ կել Արավ որս արև արավ Արե նա դու եկ անմար ասս բաները Արե ժուկին էլ կեր լավ Ինչ Ոտ անի Արա լանգի Արա ինչ եղավ Հլա անգիստ Վատեք դու կարա Արա սողվես էին ա թե ինչ էին Մորդի դրանց Կեղթոտ շներ Գրլեն հետևիցս Սրան այն Ասի է թե չկուսում նա սիրենք Ստե որ ընգել ես է Ոպ, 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 այդ իսկ ուշ Ստես ենց
Эльба, Меркурис, Эль. Шанзен леса. На эти вещи не обикалав. Другим мейском, ты воркал. Инком эль тэхка, ува аскену махвэр. Стэй цэка. Стэй вош ми банчика, это кркир лав. Сардэн цхмэнк ми анышанак. Стэй, а эреми. А, тенс, камень пчума. А, это между застега. Шалота, бог смерти. Мне бог нужно смерти. Попасть туда. Туда вот куда сте? Нужно потушить огонь. Оу, шатла высасу. Нужно потушить огонь. Арайс, вахмен. Может получится его потушить? Вонц. Че, ахве? Инч. Экан кзин, а, тэнц? А, ты дав, шутара, керек, керек кзин. Потушить огонь, ахперчон. Нужно потушить огонь. Ну, синичаш. Камень? Можно пройти. Мне нужно на тот уступ. А-а-а, я мизоги. Аскца? Мне нужно на тот уступ. А, лав, лав, джоги, джоги, мирёпе. Камин мэр брай лаздым. Ами миштега похвмэнк стэнс, камин сэрам пчума. Айд вах тарнумэнк андэ. Айвор порцэцинк тарнэль чука агацанк. Нужно потушить огонь. А, я потушить анэнг. Крака ангав. Уф, СТП. Аси мэс кути. Аз ми варки астэго вертэхка. С той стороны что-то мешает. С той стороны? Какой стороны? На той стороне что-то мешает. Нужно убрать эту помеху. Эйса, помехат. Эйса, помеха, че ты? Сахальтех гнациями. Нотация ляпетка. Сека, кашинке кава, лав аскаца, аскаца, айсенс, кашинк депимес, айсенс, давай, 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 айтенс, арашат бити гаден, келлиар лавнеш, лавнеш, я туйнер мотацац. Если есть, то есть, если есть анкета, мы кастинг. Опа, опа, ара, СТП. Кзек, лав, керек, инди, шутарик. Ара, сейчас, че, гума, ахвесен, тэнч, вон, цура, ахвесен, че? Мед, закаж, нерё, спитак, почу, ахвес, кэльни.
Լավ։ Այդ գնացինք։ Հիմա չէ, լարա համպերի։ Չէ, արամ, բաղ պտի ջոգեմա, կամի եպ չի պչում, բաց եպ չի պչում։ Հողա պագել լնի էտի։ Չէ, մեթե բանանը գրակ կաղ արմի, ալ էլ մի ապը։ Սլիշկմ սիլնի վետեր, նի պրիտի։ Ա, սիլնի վետեր։ Այմ է, այսի մեզի պետքա պագել։ Սկախաց կմնա, այս կաշենք թո կայնաս դիրկը մնա այդ ենցը։ Սյո աղպեր ճան, ստե անցանք։ Նադը պրիդումըց կակ ռզբլակիրվըց ստավնի։ Ստավնին ինչ է։ Այսա կմտացենք։ Ա, այդի բանն է, այս, լավ, լավ, ասկացա։ Ա Այս իմի, որ կաշենք չի բացվելու։ Շտոտը հիվո ուդերժվ։ Ա, էտ ահա, լավ, ասկցա։ Նադը պրիդումըց կակ ռզբլակիրվըց տարը։ Ախպեր, այս հավրա, որ կարնամ հելն եմ։ Մեր ապը։ Այսի, որ կարնայ կապեի։ Չի վարվում ատե։ Надо придумать, как разблокировать ставни. Сравра карам тарне, кахве. Чем он сорчил жорт? А сра теле вор карна и не ранит. А сейчас карам че кашес. Мне не хватает сил. Алло, миропе. Что мотоцикла бедка. Надо придумать, как разблокировать ставни. Ай, салавтеса. Ага. Эса разблокировать канан кархен. Урани. Уре сравнай. Эндрана юзим хпе, чи просто тегэс армарч. Ага. Ոնց ենք հետ էթում։ Աստից ոնց հետ էթան կարա։ Պրինցիպի ասվա։ Ոնց եք էլ ես ընենց, բեց։ Ահա, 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 լավ, կաղվել կա։ Այս այս տեղա պետք։ Այս տեղ էլ մնա։ Ամի հետ են գնում։ Այսի նորից բացում ենք, աղպեր ճան, այս մի բանը սկսում է նորից շարժվել, ավա, եսի շարժվում է, այնի կաշում բացում է, նորից եսի պագում ենք, որտև հետի որ բաց հալնում, լավ չի նմել, իչ ենք կարայն մոստի կանցնենք, Այսի կագակ խպի, այսը, համի արդեն եսի ռազբլակի ռվը տարինք, եսի կարանք բացենք։ Կրակը կորավ, դաբար հանգիստ կարակ պագենք ես։ Համի որտև մնասը,
Stehečte parzasets. Asank usta. Asank. Всё, верчин грабницан. Усум насири. Ну ты нам кинча дали мес. Снижает ветер слегка утих. Урон от огня и взрывов. Парад. Вёрт, всё. Ինչքան գրաբնիցա կա, արել ենք է սրանք հեջ ես տայնիկ վիժվանյա դրանք դուվտա բաներա ստեղ լտենանք էլ ինչքա ոչ մի բան էլ չկա հիմա, ինչ ենք մենք անում դուք էտ պահա չեք տինա, ես առակ տեղափոխվեմ ընդեղ չնաց կարա տենակ ինչ հեղ գնացինք նա Եվ ոտ տեղա էլ է, սա առագ եթանք Կամինա էլ չկա Ահա, այս էլ կրակը Նավիկ բացածները Այսա տեսանք տեղափոխվում ենք այլի կար աչէ ուզ մասի մի աչոք ունես մենք համարում ենք որ մենք լիարժեք լավ արդեն տիրապետում ենք ամեն ինչին առանք մի հատ էլ դաժը գանք ստեղ տենանք ինչ-որ բանկա առնելու թե ոչ Արակ մի քիչ Shadow of the Tomb Raider ջան Դե պրադավեցներ կան էլ է Սա հետևի մասնա Աստեղ արենք են Մոտ են անք սրան Ավեր շտուրա Հանին ես մի բես Կուպից Հարետ ինչ ես ծախը մարանի մաստություն Մի ոք էլ պտիլ նիստե Դու ինչ ունես Սկլինի շտո ու մինյա եստ Змейный лук. Че? Значит, не больше стрел. Давай, Ар. Ар, Ларочка, дядя. Отлично, я одобряю свой выбор. Защищает от выстрела. Да, мы варкен. Мы варкен. Вещи. Золото, аресте. Боги нам благоволят. Васинча пед. Отлично, я одобряю твой выбор. Ас сранг пед кенен зигур. Боги нам благоволят. Ай, сранг пет чен. Отлично, я одобряю твой выбор. Ты занкет, я ты арник. Боги нам благоволят. Отлично, я одобряю твой выбор. Жир. Это очень разумная покупка. Эй, сэр, арейнгу веца петк, давай. Инчи чат-чат у нэнк чересчур. Շկուրը, շկուրը նինչ ենք անմարը
Цахиса Савета. Я одобряю твой выбор. Накидкин. Это очень разумная покупка. Да хранят тебя Все. Боги. Лагерь эстеры, че? Эсельмер лагеря. Времени прошло всего ничего, а как Эцли возмужал. Он лишился обоих родителей. Интересно, как он держится? Он справляется с этим лучше меня. Это точно. Если драться, если точно драться, пистолета, точно драться, не это точно драться. Շորը ուր էր ինչ էր որ տվեց Այդի խիչ ենք կարամ սարքենք Դի ինչ ա ուզում Ուրա յագուարը, որը այդե դրանց ծախ կար մոտները, երկուած շկուրը Բայժը կարող է ես էլ ծախեցի, շկուրը յագուարը, այս հրա մոտ էլ պտի որ էլնի Շկուրը յագուարը, ուրա Չերսի այս չի Это твое. Мят? Ара мят, он кармарнинг. Ах, пер мят, че? Боги нам благоволят. Это твое. Все. Спасибо, Ишик. Все, все, все. Ты вор карнинг, это саркинг. Արա չէ ուրիշ Jaguar էր, դու լավ է, ոբշմ Ինչ որ է, նավիկները ինչ է Հա, մի հատ նավիկ ունենք ու վսյո լավ Տեղափոխվում ենք բնականաբար Ստեղ Ու հարգելիներ ես, մյուս մասում երևի թե վերջին սերիանն է, գնում ենք Կուկուլկանի վրա Սերեբրինի լարեցը մոտներն է, կլյուչը մոտներն է, կինժալ կոչեցյալը ու գնալու ենք ապստամբության դուք ամենակարևորը ժողովուրդ չեք մոռանում լայքերի ընկերների հետ կիսվելու մասին ձեզ հետ ինչպես միշտ ես էի արմանը հաջողություն ձեզ